Բայց ինչպես ցանկանում եմ նաև ավելացնեմ, որ իմ համար այս պատմության մեջ առավել ողբերգական հատվածը բարձրագույն դատական խորհրդի վարքագիծն էր։ Այսինքն, տեսեք, մենք իշխանությունների տարանջատման սկզբունքից ելնելով ունենք կառույց, որը պետք է երաշխավորի դատավորի անկախությունը, որը պետք է ապահովի, որ մեր հարգարժան ընկերոջ հարցադրումը ֆիլտրվի դատական իշխանության կողմից։ Այսինքն, նայեք, երբ որ կա նման խնդիր, օրինակ կա հանցավոր համաձայնության ինչ-որ ռիսկ կամ կասկած կամ որևէ նյութ, պետք է բարձրագույն դատական խորհուրդը ուսումնասիրի եւ հայտնաբերելով նման տվյալ, բարձրագույն դատական խորհուրդը կարող է թույլ տալ միջամտել դատավորի գործունեությանը։ Տվյալ դեպքում նման նյութի, նման տեղեկատվության բացակայության պայմաններում զուտ վերացական դատողությունների հիման վրա, որոնք վստահեցնում եմ նույնիսկ բավարար չէին, որ այդ ակտը վերաքննիչ դատարանում բեկանվեր, եւ հենց դա է պատճառը, որ վերաքննության կարգով չի բողոքարկվել։ Նման դատողությունների հիման վրա բարձրագույն դատական խորհուրդը թույլ է տալիս դատավորի նկատմամբ քրեական հետապնդում սկսել։ Ավելին, կարծես թե թշնամություն է անում օբյեկտիվ եւ անկախ աշխատող դատավորի նկատմամբ, վրեժ խնդիր է լինում նրան զուտ արդար աշխատելու համար եւ թույլ է տալի նրան կալանավորելու միջնորդությամբ դիմել դատարան։ Ես գտնում եմ, որ այս գործընթացները երբ որ ավարտվեն, եւ հավատում ենք, որ մեր պետությունում դեռ մահացած չի արդարությունը եւ շուտով այս քրեական գործը ավարտվելու է, եւ Բորիս Բախշյանից ներեգություն են խնդրելու մի շարք իրավապահ մարմինների ներկայացուցիչներ, բայց բարձրագույն դատական խորհրդի անդամները, մասնավորապես դատավոր անդամները ներեգությունով չպետք է պրծնեն եւ նրանք պետք է հրաժարական տան դուրս գան։ Ընդհանրապես դատավորների ընդհանուր ժողովին ես կոչ եմ անում այս հարցը բարձրացնել եւ հրապարակայնորեն անվստահություն հայտնել բարձրագույն դատական խորհրդի դատավոր ներկայացուցիչներին։ Նրանց վարքագիծը ուղղակի անթույլատրելի էր։ Նրանց հարցադրումները գործընթացի ընթացքում ուղղակի ծիծաղելի էին։ Իրավաբանության հետ չառնչվող մոտեցումներ էր դա, եւ երբ որ տեսնում էիք ձայնագրությունները, կա ժամանակը գա կհրապարակենք, թե որոշ դատավորներ, դատավոր անդամներ բարձրագույն դատական խորհրդի ինչ ոգևորվածությամբ էին կրկնում դատախազի խոսքերը, որոնք զուտ դատողություններ են, ինչն էր դատողության հիմքում, որ անձին կարող ես նաև բերման ենթարկելու որոշում կայացնես, ինչու ես կալանավորում, հարգելիներս, անձը առանձնապես ծանր եւ ծանր հանցագործության մեջ մեղադրվող ամբաստանյալը, որը առանց հարգելի պատճառների չի ներկայացել դատական նիստին, խախտելով իր նկատմամբ կիրառված խափանման միջոցի ստորագրության պայմանները եւ իրավական բոլոր հիմքերի արկայության պայմաններում, դատարանը նաեւ հաշվի առնելով գործի բարդությունը, գործով ներգրաված ամբաստանյալների քանակը, այդ գործով կատարվելիք անհրաժեշտ գործողությունների հրատապությունը եւ ծավալը, դատական նիստի վայրը, որ տեղի ունենում Գորիսում եւ նիստ հավաքելը լուրջ բարդություններ է իրենից ներկայացնում, այո, օրենքով ղեկավարվելով խափանման միջոցի կարգը խախտած ամբաստանյալի նկատմամբ կիրառելա կալանավորում խափանման միջոցը։ Եվ այդպիսի, որովհետեւ հետագայում այդ նույն քաղաքացին եկել է, ներկայացրել է նոր հիմք, որ ինքը հաղորդում է տվել իր փաստաբանի վրա, որ փաստաբանն է իրեն մոլորության մեջ գցել, եւ դրանից հետո նաեւ դատարանի առջեւ նրա հարցերի պատասխաններից ձևավորվել է համոզմունք, որ հետագա դատական նիստերին հնարավոր է ապահովել նրա մասնակցությունը գրավ եւ ստորագրություն կապակցված խափանման միջոցի կիրառմամբ։ Դատարանը բացառապես գործել է օրենքի տարին համապատասխան, բարեխիղճ եւ նման պայմաններում բարձրագույն դատական խորհրդի դատավորները, եթե թույլ են տալի նրա նկատմամբ քրեական հետապնդում սկսել եւ թույլ են տալի նրա նկատմամբ կալանավորում խափանման միջոցի համար դիմել, ապա նման դատավորները դատական համակարգում տեղ չունեն, եւ դատավորների ընդհանուր ժողովը պետք է այդ հարցը բարձրաձայնի։ Նրանք պետք է դատավորներին տեսնելուց իրենց աչքերը կախեն։ Այսքանը շնորհակալություն։ Մեր հանգամանքս ասել են, մենք հիմա մտնում ենք դատական նիստի,